Ինչ թաքցնեմ։ Էլ բան չունեմ ես աշխարից թաքցնելու։ Մինչև հիմա որ չեմ հանգել, էլ ինձ ով է հանգցնելու։ Վարվել եմ ես մանկուցի վեր, ծիծաղել եմ ու հառաչել, ինձ գտնելու մի հարցումով։ Եվ երջապես կամաց սկսել եմ ինձ ճանաչել, թե կուզ այս կամ ուշացումով։ Սկսել եմ ինձ ճանաչել ոչ թե այլոց կարծիքներով, ոչ թե թևիս ու գլխիս տակ դրած փափուկ բարձիկներով, այլ հոգսերի ծովն ամփոփող իմ ծով սրտի տարողությամբ, յոթ գլխանի տառապանքին դիմանալու կարողությամբ։ Սկսել եմ ինձ ճանաչել ոչ թե ինչ-որ խապված սիրով, այլ հոգուս մեջ շարագունած երազներիս կաթնծիրով։ Սկսել եմ ինձ ճանաչել այս համարձակ առավոտով, իմ վաստակի վարձով առատ, մաքուր պահած իմ հավատով, արյան գույնով իմ անարատ։ Սկսել եմ կամաց ինձ ճանաչելու հասկանալ, ինձնից անկախ պատճառներով գործած բոլոր մեղքերից դեմ սկսել եմ կամաց ըմբոստանալ, սկսել եմ կամաց դառնալ ներհուն, դառնալ խոհեմ, մի կաթիլ ջուր պահանջողին շատրվաներ չխոստանալ, սկսել եմ իմ բախտի հետ ավելի սերտ մտերմանալ, սկսել եմ ավելի շատ ջերմացնել ու ջերմանալ, սկսել եմ կամաց բոլորի դեմ հոգիս բանալ, գարնանային այս ամպրոպով սրպագործել ու լվանալ, սկսել եմ երգով, հոգով ու խոհերով հարստանալ, և վերջապես սկսել եմ ես հասկանալ, որ բան չունեմ այս աշխարից թաքցնելու, մինչև հիմա որ չեմ հանգել, էլ ինձ ով է հանգցնելու։